Ողջում եմ բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն բոլորիցս շատ-շատ շնորհակալ եմ այդ գեղեցիկ կոմենտարիաների համար։ Սիրով ձեր բոլորի խնդրանքով կատարելու եմ ծաղիկներ երգը, սիրով ձեզ համար, շնորհակալություն շատ։ Դառնան դարախտ այդում ես, կրակեցի սրտից մեջ, տանջվում ու չարչարվում եմ ես։ Դառնան դարախտ այդում ես, կրակեցի սրտից մեջ, տանջվում ու չարչարվում եմ ես։ Թույլ տուր քեզ մոտ գամ, նայեմ հիանալ, շուրթերը համբյուրեմ։ Ուտուր քեզ մոտ գամ, նայեմ հիանալ, շուրթերը համբյուրեմ։ Ծաղիկներ, ծաղիկներ, հազար տեսակ քեզ համար, համբյուրներ, համբյուրներ, քեզ համար, քեզ համար։ Գարուններ, գարուններ, թող ոսվեն քեզ համար, որ երգեմ սիրուն ջան, քեզ համար, քեզ համար։ Ծաղիկներ, ծաղիկներ, հազար տեսակ քեզ համար։